Հայկ ձեզ, ես Աղայան Հայկն եմ, այսօր կստուգենք մեր ծորակի ջրի կոշտությունը և մեր գնաց ջրի կոշտությունը, դրանց համար մեզ պետք կլինի ինդիկատորներ, մենք հիմա ինդիկատորները կմցնենք ջրի մեջ, կհանենք և կսպասենք մեկ րոպե, կտեսնենք, թե ինչ գույն նա կդառնա։ Մեկ րոպեն անցավ այրում, հիմա կարող ենք արդեն ստուգել արդյունքները, սա մեր գնաց ջուրն է, պես տեսնում եք փափուկ է, իսկ սա ծորակի ջուրն է, պես տեսնում եք կարծր է։ Այսօր հասկանանք, հանդիպենք մյուս նկարահանումում։